Հարի երեկո, առաջին ալիքի եթերով շաբաթը արևմտահայերենով ամփոփելու ժամն է, տաղավարեն Ներսլույս Իվանա Կարապետյանն է։ Դիլիջանի մեջ սկիզբ արած է մտքերու հայկական քաքատնաժողովը։ Համաշխարհային փոփոխությունները նոր քանակական ասպարեզ են ներս խորակրով։ Այն խաղափարներու, գիտելիքներու, փորձառության փոխանակման յուրահատուկ հարթակն է, որում հիմնական նպատակն է համաշխարհային առումով կարևոր հարցերու մասին նոր խաղափարներու ներկայացումը։ Քաքատնաժողովին կմասնակցեին տարբեր երկիրներու նախկին ղեկավարներ, միջազգային հեղինակավոր փորձագիտական եւ վերլուծական կենտրոններու ներկայացուցիչներ եւ արհեստագիտական ոլորտնի հայտնի ընկերություններու ղեկավարներ։ Այս տարվան քննարկումները կվերապերեին երկու հիմնական նյութերու՝ աշխարհի եւ հարավկովկասյան տարածաշրջաններն աշխարհաքաղաքական փոփոխություններու եւ արհեստագիտության։ Վարչապետին համոզմամբ համաժողովին ամենեն հրատապ հարցը, որ պիտի քննարկվի աշխարհաքաղաքականության կաղաբարումն է, ինչպես եւ ինչու տեղի կունենան այդ գործընթացները։ Նիկոլ Փաշինյանին խոսքով շատ կարեւոր է, որ միտքը այս ուղղությամբ առաջանա, հարցեր ձևակերպե եւ պատասխաններ տա։ Գաղաբարելով աշխարհը հնարավոր է ավելի ճանչնալ զայն եւ մեծ մասնակցություն ունենալ գործընթացներու կառավարման մեջ, ցանոք դարձնելով ավելի կանխատեսելի։ Միտքերով հայկական քաքատնաժողովին վարչապետ Նիկոլ Փաշինյանը շեշտեց, որ ժամանակագից աշխարհը գաղաբարներու եւ գաղաբարված աշխարհն է, ուր գրեթե ամեն ինչ գաղաբարված է եւ գաշխատի այդ դրամատրությամբ։ Եթե անդրադառնանք աշխարհ քաղաքականությանը եւ պիտի արձանագրենք, որ աշխարհ քաղաքականությունը ինքն էլ որոշակի մոդելավորման կարող է տրվել, որովհետև աշխարհ քաղաքականությունը շատ նման է մակընթացությունների եւ տեղատվությունների, որոնք անընդհատ եւ պարբերաբար տեղի են ունենում եւ չմոդելավորված աշխարհում մարդիկ չէին հասկանում, թե ինչը ինչի համար եւ ինչ պատճառով է տեղի ունենում, իսկ մոդելավորված աշխարհում այդ ամենը արդեն դառնում է կանխատեսելի։ Համաժողովի ամենեն հրատապ հարցը, որ պիտի քննարկվի վարչապետին համոզմամբ աշխարհաքաղաքականության գաղաբարումն է, ինչպես եւ ինչու տեղի կունենան գործընթացները։ Նիկոլ Փաշինյանին խոսքով շատ կարեւոր է, որ միտքը այս ուղղությամբ հարաճանա, հարցեր ձևակերպե եւ պատասխաններ տա։ Հատկապես հարաճիգա եւ ընթացիկ ժամանակաշրջանին կան հարցեր, որոնք առանցքային նշանակություն ունին մեր երկրի անցյալին, ներկային եւ ապագային համար, եւ որոնց պատասխանները շատ կարեւոր են ապագային համար։ Այդ ապագան կառավարելի եւ կանխատեսելի կլինի այնքանով, որքանով մենք կկարողանանք մոդելավորել այն աշխարհքաղաքականությունը, որ տեղի է ունենում մեր տարածաշրջանում, ավելի նեղ, ավելի լայն եւ ընդհանրապես գլոբալ առումով։ Եվ ես պատական չէ, որ հենց մակընթացությունների եւ տեղատվությունների հետ զուգահեռ անցկացրեցի հենց այն ժամանակ, երբ որ մարդկությունը չգիտեր, թե ինչ է տեղի ունենում եւ ինչու, այդ ամենը ընկալվում էր որպես աղետ, իսկ երբ կա հստակ մոդելավորում, թե ինչը եւ ինչի համար է տեղի ունենում, այնուամենայնիվ այդ process-ները որոշակիորեն հայտնվում են կառավարելիության տիրույթում։ Վարչապետը հույս հայտնեց, որ համաժողովը մեզի համար պիտի դառնա նաև Հայաստանի տնտեսության, քաղաքականության, աշխարհաքաղաքականության գաղաբարման հարթակը, որբեսի մեզի հետ եւ մեր շուրջը տեղի ունեցող գործընթացները ավելի հասկանալի եւ հետեւաբար ավելի կառավարելի դառնան։ 2022 թվականի պետական բյուջեն պիտի ունենա 3 առաջնահերթություններ՝ անվտանգության համակարգի բարեփոխում, ենթակառուցվածքներու զարգացում, կրթության եւ գիտության արդիականացում։ Այս մասին հայտարարած է կառավարության ղեկավարը խորհրդարանի եկող տարվան գլխավոր ելևմտական փաստաթուղթի նախագիծի քննարկման ընթացքին։ Նիկոլ Փաշինյանը ասաց է, որ մենք հետևողականորեն պիտի շարժենք Հայաստանի մեջ արհեստավարժ բանակ ստեղծելու ճամփով։ 2022-ի համար կառավարությունը կնախադեսե 7% տնտեսական աճ։ Խորհրդարանի մեջ բյուջեի նախագծի քննարկման ժամանակ հայտարարեց վարչապետ Փաշինյանն ու ընդգծեց, գործադիրը ավելի հույս ունի։ Նախանշված 7% թիրախին հասնելը ըստ երկրի ղեկավարին իրադեսական կդարձնե ընթացիկ դարման ցուցանիշները։ Թեև 2021-ի մեծ մասը անցավ քաղաքական ու անվտանգային անգայում միջավայրի մեջ, տնտեսության զարգացման թափերը այսօր կգերազանցեն կանխատեսումները, ասավ Փաշինյանն ու արձանագրեց Ադոնց Մեմիկանին։ 2021 թվականի սեպտեմբերին Հայաստանի Հանրապետությունում գրանցվել է վճարվող աշխատատեղերի թվի բացարձակ ռեկորդ՝ 651,141 վճարվող աշխատատեղ։ Էականորեն ավելի քան 20%-ով աճել է արտահանումը, ընդ որում աճել է ոչ միայն հումքային ռեսուրսի, այլև պատրաստի արտադրանքի եւ գյուղմթերքի արտահանումը։
Շինարարության ծավալները ընթացիկ տարում աճել են 7%-ով, ծառայությունների աճը սեպտեմբերի դրությամբ կազմել է ավելի քան 5%։ Ասկային ժողովի մշտական հանձնաժողովներու համադեղնիստին վարչապետը ներկայացուց բյուջե 2022-ի 3 հիմնական առաջնահերթությունները՝ անվտանգության համագարկի բարեփոխում, ենթակառուցվածքներու զարգացում, գերտության եւ գիտության արդիականացում։ Կառավարությունը գլխավոր ծախսերուն համար պիտի հատկացնե 347 միլիարդ դրամ, 55%-ով ավելի քան 2021-ին։ 11%-ով պիտի ավելցնե պաշտպանական ծախսերը 2022-ի համար, ոլորտին հատկացնելով ավելի քան 345 միլիարդ դրամ։ Վարչապետին խոսքով խնդիր տրված է, որ դարին դարվան վրա այդ գործառույթը ավելի շատ իրականացնեն սահմանաբար զորքերը, իսկ ապակային բացառապես անոնք։ Մենք հետևողականորեն շարժվելու ենք Հայաստանում պրոֆեսիոնալ բանակ ստեղծելու ճանապարհով, բայց դա անելու ենք սահուն, մտածված քայլերով, քայլ առ քայլ մեծացնելով զինվորական ծառայության գրավչությունը, բարելավելով սպայի եւ սպայական ծառայության կերպարը, զարգացնելով ու բարելավելով Հայաստանի Հանրապետության պաշտպանական դոկտրինը։ Այս առումով Փաշինյանի քննադատմամբ բարենպաստ պայմաններ պիտի ստեղծվին, երբ Հայաստանի տարածքեն սոտ խոզնավար հատված են դուրս բերվին ադրբեջանական զինված ուժերը ու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սկիզբ առնե սահմաններու սահմանակցման եւ սահմանազատման գործընթացը։ Նիկոլ Փաշինյանը նորեն հիշեցուց, որ Հայաստանը ինչպես որևէ խաղաղասեր պետություն զինված ուժերը պիտի զարգացնե նախահարցակում է պաշտպանելու համար ու տարածքներ նվաճելու մտադրություն չունի։ Սակայն անվտանգային առումով ոչ պակաս կարևոր է արտաքին բարենպաստ միջավայրի ձևավորումը։ Հայաստանի, Արցախի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու օրակարգի հետևողական իրագործումը, որը մենք տեսնում ենք մեր տարածաշրջանում թշնամանքի մթնոլորտի հաղթահարման, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման նպատակով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափով բանակցային գործընթացի վերականգնման, տարածաշրջանային տնտեսական եւ տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման միջոցով։ Ենթակառուցվածքներու ապաշրջափակումը վարչապետի բնորոշմամբ կրնավորակապես փոխել երկրի տնտեսության փոխանցությունն ու կառուցվածքը, նպաստել ներդրումային գրավչության բարձրացման ու մինչև դարիներով ժանգոտած անիվները նորեն երկաթգծի վրա դրվիլը, երկրեն ներս մեծ տապով ներքին ենթակառուցվածքները պիտի զարգանան։ Այս նպատակին համար 2022-ին ավելի քան 278 միլիարդ դրամ պիտի հատկացնե 32%-ով ավելի քան 2021-ին։ Նախատեսված է վերականգնել եւ նորոգել 500 կիլոմետր ճանապարհ, նախագծել եւ կամ կառուցել տարբեր մեծության ջրամբարներ, որոնք պետք է ապես բարձրացնեն ռոռոկման ջրի մատակարարման ծավալը եւ որակը։ 35%-ով աճելու է խմելու ջրի որակի բարելավման ուղղությամբ կատարվող աշխատանքների ծավալը, հասնելով 11.5 միլիարդ դրամի։ Մեկնարկելու է հյուսիս-հարավ մայրուղու Սիսիան Քաջարան եւ Քաջարան հակառակ հատվածների մրցույթները նպատակ ունենալով հաջորդ տարի արդեն սկսել միանգամից 2 հատվածների շինարարական աշխատանքները։ Այս պահունալ 76 դպրոց եւ 51 մանկապարտեզ կգառուցվի, կվերակառուցվի կամ կհիմնանորոգվի ըստ վարչապետը։ Ընդհանուր առմամբ հնգամյա ծրագիրը կվերապերի 300 դպրոցի ու 500 մանկապարտեզի։ 2022-ի բյուջեով ոլորտային նախարարության 27%-ով ավելի գումար պիտի հատկացվի, գիտության ֆինանսավորումն մեկ անգամեն 83%-ով պիտի աճի, 6.7 միլիարդ դրամ պիտի ուղղվի գիտական թեմատիկ հետազոտություններուն։ Մեր նպատակն է անձի կրթությունը եւ շարունակական զարգացումը դարձնել կենսակերպ։ Սա է ժամանակակից աշխարհում մրցունակ ազգ լինելու միակ ճանապարհը։ Հավակնոտ ծրագիրները յանքի կոչելու համար վարչապետի կարծիքով անհրաժեշտ է նաև հասարակական ու մշակութային վերափոխումներ, առաջին կարգին պետական կառավարման համագարկի արդյունավետության բարձրացում ու վերլուծական կարողություններու զարգացում։ Ադիգա պիտի նպաստի, որ բարձրանա ներդրումներու ու ծախսերու արդյունավետությունը, ավելի հասցեական դառնան հասարակական ծրագիրները։ Քանի որ բյուջետային ծրագիրներու իրականացումը մեծապես կախված է մասնավոր հատվածեն, վարչապետը գործարարության գոչ ուղեց աշխուժ օգտվելու գյուղ մեջ կառավարության աջակցության գործիքներ են։ Ըստ որ դարեգան 1000 հեկտար արդյունագործ այգի հիմնելու համար որոշած են ծրագիրը հասանելի դարձնել միջին ու միջինեն մեծ տնտեսություններուն։ Նախընտրական խոսման համաձայնալ 2022-ի հունվարեն ամեն երրորդ ու հաջորդ երեխային համար ընտանիքը ամսական 50,000 դրամ պիտի ստանա, մինչև երեխայի 6 տարին լրանալը։ Այս ծրագիրը մեկնարկում է Ես կարծում եմ, որ սա շատ կարևոր եւ նույնիսկ շատ սիրելի ծրագիր է եւ ես հույս ունեմ, որ իսկապես սա մեր
նոր կազմավորվող ընտանիքներին կլինի լուրջ աջակցություն, այն ընտանիքներին, որոնք արդեն ունեն 2 երեխա, կաջակցի, որպեսզի նրանք բազմազավակ ընտանիք դառնալու հարցում որոշում կայացնեն 2022-ի բյուջեով, սակայն բազմաթիվ խնդիրներ ներառյալ հասարակական պիտի մնան չլուծված, սա վարչապետը, բայց վստահեցուց, որ կառավարության ծրագիրը պիտի ունենա հաջող իրագործում։ Խորհրդարանեն ներս տեղի ունեցած է Կառավարության եւ ազգային ժողովի հարց ու պատասխանը։ Անդադարձ եղած է նոյեմբերի 9-ին Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի հանդիպման Փայլասարի մեջ թիրքերի փոփոխության մասին լուրերուն։ Տարածաշրջանի փոխադրական եւ տնտեսական կապերու ապաշրջափակման հարցով Երակոմ աշխատանքային խումբի այս փուլի քննարկումներուն եւ նախապատրեզ պատերազմյան հանգամանքներուն։ Արտաքին գործոց նախարարը հերքեց այն լուրերը, որոնց համաձայն նոյեմբերին Մոսկվայի մեջ երագոմ ցեվաչափով պիտի հանդիպին Փաշինյանը, Ալիևն ու Պուտինը։ Երեք երկրներու ղեկավարներուն հավանական հանդիպման մասին վերջերս գրած էին դեղական ու ռուսական լրատվամիջոցները, հղում գդարելով սեփական դիվանագիտական աղբյուրներուն եւ նշած էին, որ այդ օրը երկու նոր փաստաթուղթ պիտի ստորագրվի։ Առաջինը Հայաստան-Ադրբեջան pedagogan սահմաններու սահմանազատման եւ սահմանակցման վերաբերյալ, երկրորդն ալ տարածաշրջաններս հաղորդակցության Աբաշրջապակման իբադասխան իշխող խմբակցութենեն Սոնա Ղազինյանի հարցումին Արարատ Միրզոյանը հայտարարեց. Այդպիսի հանդիպումների առաջարկներ կրկնում եմ տարբեր ֆորմատներով կան, այդպիսի հանդիպումների արդյունքում սովորաբար լինում են համաձայնեցված տեքստերի հրապարակումներ եւ նորից կրկնում եմ, այն ինչ որ քննարկվել է մամուլում օրեր առաջ, ամենայն դեպս ինձ հայտնի եւ ենթադրում եմ նույն բանը նկատի ունենք բովանդակությամբ, որևէ այդպիսի բան նախատեսված չի։ Մինչդեռ Հայաստան խմբակցութենեն Արմեն Ռուստամյանը հայտարարեց, որ ողջամիտ կասկած կա, որ կպատրաստվի Հայաստանի համար գենսական զիջումներ բարունագող փաստաթուղթը։ Ինտիմատիր պատգամավորը իր կասկածները հիմնավորեց 2020-ի նոյեմբերին փաստաթուղթերու ստորագրումը հիշեցնելով։ Միրզոյանը Ռուստամյանին արձագանքեց բնթելով, որ բանակցություններում մեջ իշխանությունը կառաջնորդվի Հայաստանի եւ Արցախի շահերու պաշտպանության հանձնառությամբ եւ բոլոր մոդեցում համահունչ են հրաբարագավ գդարված հայտարարություններուն։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթում Արցախ գոյություն չունի, սուբյեկտայնությունը վերացած է, միթե դուք դա չեք տեսնում։ Եվ ես որ ասում եի փարատել կասկածը, ես նկատի ունեի կոնկրետ քայլերով դա կատարել։ Արցախի հայաթափման կանխարգելումը հստակ ծրագիր է ենթադրում։ Եթե հիմա էլ դուք դա չունեք, ես դա առաջարկել եմ։ Կանչեք մարդկանց, ովքեր այդ փորձն ունեն, նստենք միասին այս հարցը լուծենք։ Իման չափազանց ընդգրկուն է եւ ես հաճույքով կմասնակցեի ձեր հետ անձամբ թեմայի արծարծմանը, լինի դա փակ սենյակում թե հրապարակավ, բայց Արցախի սուբյեկտայնությունը թերևս մեծ հարցականի տակ է դրվել այն բայց սկսած երբ Արցախը այլևս չի հանդիսացել բանակցությունների կողմ։ Արցախի ենթակայության նվազելու խնդրին անդրադարձավ նաև վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը հիշեցուց, որ Արցախը բանակցային սեղանեն դուրս մղված է Հայաստան դաշինքը ներկայացնող քաղաքական ուժի ղեկավարի կողմէ 1998 թվականին։ Եթե դուք հիմա ասում եք, որ 72%-ը Արցախի հանրապետության օկուպացված է եւ այլն եւ մենք տվել ենք դուք ուրեմն 98 թվականից մինչեւ 2016 թվականը ձեր կուսակցությունը կոնկրետ բանակցելիս է եղել հայրենիքի 70%-ը հանձնելու մասին դուք կոնկրետ դուք մի անգամ հայտարարություն չեք արել լրություն դալիճ դուք ձեր իշխանությունը դուք կոալիցիա չեք եղել սուբյեկտության մասին եք խոսում Բա 98 թվին, որ գալիս եք իշխանության, Ղարաբաղին բանակցությունների սեղանից դուրս թողելու ժամանակ, այն ժամանակ Ղարաբաղ չէր, Արցախ չէր, հայրենիք չէր։ Թահլիջին հետ սկսավ երկխոսություն Հայաստան խմբակցության պատգամավորներու առաջարկին վարչապետը արձագանքեց կհրավիրեմ, եկեք նստենք քննարկման։ Եղբայր հրավիրում եք մի հատ ասեք, որ ինձ եք հրավիրում։ Խոսանք, իսկ ով է երբևէ խոսելուց հրաժարվում։ Այնուամենայնիվ եկեք արձանագրենք, որ առաջին անգամ է, որ ընդդիմության կողմից կոնկրետ առաջարկ է հնչում նստել զրուցել։ Որովհետև այլ տարբերակներ մեջ բերելը եւ ասելը մենք հրավիրել ենք այս անձին կամ մյուս անձին լսում, դա ճիշտ չի։ Երկու ընդդիմադիր խմբակցություններին
հրավիրում եմ հանդիպման ամբողջ կազմով։ Բادرազմին նյութը այս հարցու պատասխանին ալքերագշրեց։ Բադիվունիմ Թաշինքեն Տիգրան Աբրահամյանը վարչապետեն հետաքրքրվեցավ, թե երբ զեկուցված է իրեն, որ բادرազմի շեմին ենք։ Անխնդրեց մանրամասնել ամսաթիվն ու ժամը։ Վարչապետը ըսավ, որ բادرազմի վտանգի մասին Հայաստանի ղեկավարներուն մշտապես զեկուցված է, բայց ըստ Փաշինյանին կարևոր էր դեղեցության զդումը։ Իմ հիմա հիշողության մեջ արձանագրված է, որ սեպտեմբերի 27-ից 2 օր առաջ ինչ որ ռադիո բաներ կլանում էր տեղի ունեցել մի նախադասություն, որը շատ այդպես այդ առումով վստահելի էր թվացել։ Դա տեղի է ունեցել ես հիմա 1-2 օր առաջ։ Բայց դրանից առաջ անընդհատ եղել այդ տվյալները, որ պատերազմ է լինելու, որ Ադրբեջանը ըստ էության 2016 թվականի պատերազմից հետո էլ ըստ էության քաղաքական ուղեգիծը շարունակել է եւ այդպես շարունակ։ Սեպտեմբեր 25-ին ստացված էր այդ տեղեկությունը։ Ինչ կատարվեցավ անգեետք։ Հարցը շարունակեց պատգամավորը եւ հարցուց, թե ինչու զինված ուժերը չեն բերված համապատասխան պատրաստության Հայաստանն ու Արցախը ապահովագրելու համար։ Աբրահամյանը հիշեցուց, որ գար բաց տեղեկությունը, որ այդ ընթացքին Թուրքիան ու Ադրբեջանը համատեղ զորավարժություններ կգադարեին։ Զինված ուժերը ունեն կիրառման պլան եւ զինված ուժերը գործում են ըստ կիրառման պլանի։ Այնպես չի, որ սուբյեկտիվ ցանկությունով մեկ է զինված ուժերը հանում է եւ այլն եւ այլն, այսինքն ինստիտուտ է այնուամենայնիվ։ Եթե ինստիտուտ է, հետո հետ կդառնանք կտեսնենք, թե այդ ինստիտուտը ոնց է աշխատում։ Եվ այո, կա կիրառման պլան, կան անհրաժեշտ ընթացակարգեր եւ այդ ընթացակարգերը պետք է աշխատեն, այստեղ ապահովագրել, չապահովագրելու մասին չի։ Հիմա նույն զորավարժությունների մասին եք ասում, բայց օրինակ ինձ զորավարժությունների մասին տեղեկություն են տվել, հիմա ես հեսա միոնից չեմ կարող ասել ինչ տեղեկություն են տվել, որովհետև չեմ կարծում, թե պատեհ է։ Նյութը շարունակելով Արամ Վարդևանյանը հարցուց, թե բادرազմի վտանգի մասին դեղեցության զդման ժամանակ հացի գլխավոր շտաբեն այլ բարձրաստիճան զինվորականներ ներկա եղած են, վարչապետը արձագանքեց հարց տալով, թե ինչ նպատակ կհետապնդի հարցը։ Ուզեք ստեղծել այն տպավորությունը, որ այլ դեղեկատվության կդիրապետեք, եթե այդպես է բացահայտեցեք։ Ինչ եք նկատի ունենում։ Ինչ եք ակնարկում։ Իսկ այդ ժամանակ ձեր շեֆի հաշվին քանի միլիոն դոլար փող կար։ Այդ նույն օրը կարաք պատասխանեք այս հարցին։ Իսկ դա ազնիվ եղանակով էր աշխատել, թե գողացել էր բանակից։ Իսկ որդիների հաշիվներին ինչքան փող կար։ Դոլարով էր թե եվրոյով էր այս փողից կարող է ամսի 25-ին դրամը, քանի դրամ են դոլար սարքել իրանք եկամուտներից։ Ունի դրա համար էլ դատախազությունը համապատասխան տեղում այդ բոլոր հարցերը քննում են։ Հայաստան խմբակցութենեն Արթուր Ղազինյանը թիմեց վարչապետին ըսելով, որ 3 ազգային ժողովեններ կազմակերպված սահմանային իրավիճակի մասին փակ քննարկման ընթացքին չգրծավ ստանալ իր հարցման պատասխանը։ Հիմա գտիմ է Փաշինյանին, որ սահմանն է Հայաստանի Հանրապետությունը օգտագործում այս պահին ֆիքսելու համար Հայաստանի պետական սահմանը։ 3 այդ հարցին մենք չկարողացանք պատասխան գտնել։ Հայաստանի Հանրապետության սահմանը չի փոխվել։ Եվ Հայաստանի Հանրապետությունը ելնում է այն նույն սահմանից, որը նկարագրված է 2010 թվականին, այդ թվում ձեր քաղաքական ուժի կողմից ընդունված Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքում, որտեղ նկարագրված է, թե Հայաստանը որտեղ է ավարտվում եւ Ադրբեջանը որտեղ է սկսվում։ Մենք այսօր ելնում ենք այդ իրողությունից։ Ինչը չի նշանակում, թե 100%-անոց ճշգրիտ է։ Փաշինյանը բարձրապանեց, ըսելով, որ ադրբեջանական ուժերը խախտած են Հայաստանի պետական սահմանը սոտք խոզնավար հատվածի մեջ, իսկ մնացյալ մասերում մեջ որոշակիորեն գա նախկին վիճակի պահպանում։ Սահմաններուն նյութը շարունակեց Արմենուհի Գյուրեղյանը, որ հուղում կատարելով սեպտեմբեր 22-ի Ռուսիո նախագահի հայտարարության հարցուց, թե արդյոք Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատումն ու սահմանակցումը դեղի պիտի ունենան խորհրդային միության կարդեսներով, որոնք Պուտինին ցույց կտան, թե ինչպես անցած են խորհրդային հանրապետություններում միջև սահմանները։ Եթե խոսքը դեմարկացիայի եւ դելիմիտացիայի մասին է, այո։ Բայց ես ուզում եմ ասել, որ մենք օրակարգում ունենք տարբեր հարցեր։ Հարցերից մեկը Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումն է, հարցերից մյուսը Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև սահմանների դեմարկացիա եւ դելիմիտացիան է։ Դելիմիտացիայի համար պետք է օգտագործվի այո խորհրդային միության քարտեզը, որը
որ թվականինը մենք ասել ենք այն քարտեզը, որը իրավական հիմք ունի, մենք պետք է խորանանք իրավական հիմքերի մեջ, որովհետև մեր ուսումնասիրությունը ցույց է տալիս, այդ տարբեր թվականի քարտեզները ընդհանրապես իրար վերատպումներ են։ Եվ մենք պետք է այդ քարտեզներով խորանանք, հասկանանք որն է, որ ունի իրավական հիմք։ Ընտիմաթիրներեն Աննա Գրիգորյանը հարցուց, թե ով դված է զորքերու նահանջին հրամանը, որուն հետևանքով 2020-ի դեկտեմբեր 18-ին Սյունիքի մեջ հայտնվեցան ադրբեջանցի սահմանաբահները։ Արդյոք այդ մեկը փանավոր հրաման էր, թե քրավոր։ Հրամանը դված եմ ես, արձագանքեց Փաշինյանը, բացատրելով, որ քննարկում կատարված է բոլոր պատասխանատուներում մասնակցությամբ եւ այդ որոշումը առնված է մեկ նպատակով՝ նոր պատերազմ է խուսափիլ։ Ես եմ պատասխանատուն, ես եմ անձամբ։ Եվ միանձնյա ես եմ, բայց այդ որոշումը չեմ կայացրել, տենց մեկ էլ վերեմ կացի, ասեմ որոշում կայացնեմ։ Դրան նախորդել է քննարկումներ, ամենատարբեր կազմերով, անվտանգության խորհրդի անդամներով։ Մի անգամ չի եղել, 5-6 անգամ եղել է քննարկում։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը անդրադարձավ հաղորդակցությանց աբաշրջապակման հարցին եւ ըսավ Երագողմ աշխատանքային խումբի նորագարկին վրա Վարդենի Սմարտագերտ ճանապարհին հարցը չի քննարկվիր։ Թե որ ճանապարհները պիտի շահագործվին ըստ Գրիգորյանին այս հարցին շուրջ դակավին համաձայնություն չկա, բայց ընդհանուր պատկերացումներ ու ընկալումներ կան երկաթուղիին հարցին շուրջ։ Կառավարությունը հերթական 13 միլիարդ 575 միլիոն դրամ ֆինանսական աջակցություն պիտի դրամատրե Արցախին նոյեմբերի կենցաղային ծախսերու, աշխատավարձի ու կենսաթոշակային վճարման համար։ Մեկ այլ որոշմամբ առաջին փուլին 25 միլիոն եվրոյի վարկային եւ դրամաշնորհային միջոցներով պիտի ներգրվի 100 հանրակարգ, որոնք պիտի համալրեն մայրաքաղաքի շարժակազմերը։ Կառավարությունը նաեւ լայնածավալ փոփոխություններ ըրած է ընկերային փաթեթին մեջ, բարելավված են շահառուտ առնալու պայմանները, եւս 1 միլիարդ 87 միլիոն դրամ հատկացուցած է Երապլուրի մեծ զինծառայողներու շիրմաքարերու ցերկբերման եւ տեղաթրման համար։ Երևանին նոր փոխադրական ցանց հիմնելու համար անհրաժեշտ է 845 հանրագարկ։ Վերագառուցման եւ զարգացման եվրոպական տրամադան հետ համաձայնագրի ստորագրման հարցին քննարկման ընթացքին նախարար Սանոսյանը հիշեցուց, որ տրամադան հետ կփանակցին 2019-ին ի վեր։ Հանրագարկերու ցանցը ամբողջությամբ թարմացնելու արժեքը գնահատված է 120-ին 150 միլիոն եվրո։ Կառավարության նիստին ներկայացվեցավ, որ վարկային ու տրամաշնորհային միջոցներով շուտով 100 հանրագարկ պիտի կնվի։ Այս համաձայնագրերը վերաբերում են ընդհանուր առմամբ 25 միլիոն եվրոյի, որից 20 միլիոնը վարկ է, 5 միլիոնը դրամաշնոր, խոսքը 100 հատ 12 մետրանոց ավտոբուսի ձեռքբերման մասին է, սա կառավարության հերթական խոշոր աջակցություն է Երևան համայնքին, որպեսզի կարողանա տրանսպորտային ցանցի իր առջև դրված խնդիրները լուծել։ Երևանի հանրագարքային ցանցի բանջարկը ըստ վարչապետին ավելին է։ Կառավարությունը կվերցնե վարկային միջոցները եւ կհատկացնե Երևանին թարմացնելու փոխադրական ցանցը։ Համագարկը պիտի աշխատի համայնքային եւ մասնավոր ընկերություններու փոխգործակցությամբ։ Պիտի ներդրվի միասնական դոմսային համագարկ, հաշվի առնելով հանրագարկերու բաճճ սպասարկման համար շահագործման 10 տարի ժամկետը, վարչապետը առաջարկեց արմատական լուծումներ։ Խնդիրը առաջադրել եմ Երևանի քաղաքապետարանին, որ այստեղ պետքա լինեն լուծումներ, որպեսզի մենք ոչ թե ժամանակի այս կոնկրետ հատվածում խնդիրը լուծած լինենք, այլ մենք ունենանք համակարգ, որը անընդհատ ինքը աշխատի, վերարտադրվի եւ անհրաժեշտ ներդրումները անհրաժեշտ ժամկետներում տեղի ունենան, որ հակառակ դեպքում կստացվի, որ մենք այս ավտոբուսները ձեռք ենք բերում, ուղղակի կառավարությունը այդ պարտքը փակելու է, ավտոբուսները մաշելու են եւ մենք 10 տարի հետո կանգնելու ենք այս նույն ելման կետի վրա եւ ստիպված ենք լինելու որոշում կայացնել նորից նույն ճանապարհով գնալ կամ էլ վերադառնալ գազելների տրամաբանությանը։ Գազելների տրամաբանությանը վերադարձ չի լինելու եւ չպիտի լինի, մենք դա դեռ 2017 թվականին ենք խոստացել եւ Երևանը պետք է ունենա պատշաճ տրանսպորտային համակարգ։ Ստեղծվող փոխադրական համագարկին ձևը պետք է ներդնել նաեւ մյուս համայնքներում մեջ, նշեց վարչապետը։ 845 հանրագարկ են, 650-ը պիտի լա քաղաքապետարանի ցանցի մեջ, 200-ը մասնավոր ընկերություններուն։ Մարզերում մեջ փոխադրամիջոցներու ցերկբերման համար արդեն մրցույթներ կգազմագերբվին։ Առավելություն դրված է էլեկտրագարքեր կամ ավելի մաքուր վարելիքով մեքենաներ առաջարկողներուն։ Ցանցը դնում ենք մրցույթի ասելով, որ այն
ընկերությունը, որ գալիս է, այդտեղ կան շահութաբեր գծեր, կան ոչ շահութաբեր գծեր, շահութի մի տեղում շահույթ է ստանում, իսկ մյուս տեղում այդ շահույթը պետք է օգտագործի նաև այդ ոչ շահութաբեր գծերը սպասարկելու համար։ Գարավարության մեկ այլ որոշմամբ պիտի թատրի Քոշ եւ Հրաստան քրեագադարողական հիմնարկներու կորձունեությունը։ Որոշման նպատակը միայն գումարի խնայողությունը չէ։ Արտարադատության նախարարը նշեց, որ քրեագադարողական համագարկին հետագա բարեփոխումներուն ընթացք տրված է եւ ներկայացուց կրճատման հիմնավորումները։ Մեր բոլոր քրեակատարողական հիմնարկներում կիսով չափ դատարկեն այդ տեղերը, քանի որ եղել է շատ մարդակենտրոն մեր քրեական արդարադատությունը մենք ունեցել ենք այսպիսի բեռնաթափում։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում կանոնավորված եւ դատապարտված անձանց պատմական մինիմումը։ Մենք ինչքան էլ դժգոհ լինենք դատաիրավական համակարգում տեղի ունեցող բարեփոխումների ծավալից, ընթացքից, որակից, այնուամենայնիվ մարդկանց կյանքի վրա դա կոնկրետ անդրադարձ է ունենում, որովհետեւ ելի ասում եմ, այս թվերը մենք ասում ենք, բայց այդ թվերի հետևում կոնկրետ մարդիկ են կանգնած, կոնկրետ ընտանիքներ են կանգնած, երեխաներ են կանգնած։ Թադաքննության ոլորտի բարեփոխումները ըստ վարչապետին ավելի արդյունավետ պայքար պետք է դառնան հանցավորության թեմ։ Հիմնարկները ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում շատ երկար ժամանակ հիմա էլ իրենք հանցագործ արտադրող ձեռնարկություններ են։ Այսինքն մարդը կարող է պատահական մի միջադեպով ընկնի այնտեղ եւ ինքը արդեն այնտեղից դուրս գա որպես պրոֆեսիոնալ հանցագործ։ Լավ որոշում է, որ մենք երկու քրեակատարողական հիմնարկներ վատ ռեպուտացիայով ուղղակի փակում ենք։ Գա քրեագադարողական հիմնարկներուն շենքային պայմանները բարելավելու խնդիր։ Այդ հաստատությունները ներս գործադիրը արդեն լուծած է սնունդի հարցը։ Բացառիկ է իրավիճակը նրանով, որ կալանավորված կամ դատապարտված անձը պետության տված հացը ուտում է, որովհետև դա արժանապատիվ սնունդ է, իսկ նախկինում այդպես չի եղել։ Կառավարությունը 13 միլիարդ 575 միլիոն դրամ պիտի դրամատրե Արցախի բնակչության էլեկտրական ուժանյութի, վարելանյութի մատակարարման եւ գաբի ծառայություններու նոյեմբերի ծախսերուն, Արցախի պետական բյուջեով նախադեсված նոյեմբերի աշխատավարձերուն, նպաստներուն, կենսաթոշակներուն, առողջապահական ծախսերուն համար։ Վարչապետը նշեց, որ 2022-ի բյուջեով Արցախին պիտի հատկացվի 144 միլիարդ դրամ։ Վերջին 1 տարվա ընթացքում արդեն 120 միլիարդ դրամ հատկացրել ենք Արցախին։ Կարևոր է, որ հիմա մենք քայլ-քայլ հնարավորինս սահուն ձևով անցում ենք կատարում զուտ աջակցության ծրագրերից, զարգացման ծրագրերի, որպեսզի նաև Արցախում նույնպես հարկերի ձևավորման, գեներացման, հավաքագրման մեխանիզմը աշխատի եւ պետք է արձանագրել, որ աշխատում է եւ 2020 թվականի պլանավորվածի համեմատ Արցախի կառավարությունը շատ ավելի մեծ հարկային մուտքեր է ունեցել եւ սա շատ կարեւոր փաստ է եւ մենք շարունակելու ենք աջակցել Արցախի Հանրապետությանը։ Կառավարության որոշմամբ Ռազմիկ Պետրոսյանը նշանակվեցավ Արաքացուտնի մարզպետ։ Հայաստանը պատրաստ է սահմանակցման ու սահմանազատման գործընթացը սկսելու Ադրբեջանի հետ։ Հայդարարած է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Այն գրգին վստահեցուցած է, որ միջանցքային տրամաբանությամբ որևէ հարց չի քննարկվիր։ Հայաստանը պատրաստ է Ադրբեջանին հետ սահմանակցում եւ սահմանազատում իրականացնելու եւ Բաքվեն դրական հստակ կսպասե։ Կառավարության մեջ ջեբազրույցի ընթացքին վերահաստատեց Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Անընդգծեց, որ այս գործընթացի մեջ Երևանի կարևոր մոդեցումներն է երկու կողմերուն զորքերուն հայելային յետքաշումը, համապատասխան տարածքներում մեջ երկու երկրներուն սահմանաբահ զորքերուն տեղակայումը, որ մեր յետք միայն պետք է սկսել սահմանակցումն ու սահմանազատումը։ Ինչ վերաբերվում է նախապայմաններին կամ ինչ-որ բանին, ես կդժվարանամ ասել, թե Ադրբեջանը ինչու չի սկսում դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացը։ Իսկ ինչ կարդեսներով պիտի կատարվին հնարավոր սահմանազատումն ու սահմանակցումը անվտանգության խորհրդի քարտուղարը կարճ պատմական շրջապուտույտ մկադարեց եւ հիշեցուց, որ խորհրդային միության դարիներուն առաջին սահմանակցումը 1926-1927 թվականներուն սկսած էր եւ ավարտած էր 2 տարի հետ, իսկ հետագային ձևավորված կարդեսներուն հիմքը եղած է ճիշտ այդ թվականներուն կարդեսը։ Քարտեզների միջև տարբերություն կա։ Եվ քարտեզ ասելով, երբ որ մենք նկատի ունենք իրավական հիմքով քարտեզը, միակ իրավաբանության կամ ընդհանուր առմամբ
իրավական հիմք ունեցող հիմնական քարտեզը 20-ականների քարտեզն է, որը մի մասը ասում է 26 թվականը, մի մասը ասում է 29 թվականը։ Նույնիսկ այդ հարցում միասնական մոտեցում չկա, բայց հիմնական քարտեզը դա է։ Քարտեզները, որոնք պետք է դրվեն բանակցությունների հիմքում, դրանք քննարկվել են աշխատանքային խմբում։ Արցախի մեջ խաղաղաբահ ուժերուն համար ստեղծվող ենթակառուցվածքները հիմք կուտան ենթադրելու, որ Ռուսիո խաղաղաբահ ուժերը ավելի երկար պիտի մնան այստեղ, ըսավ Անվտանգության խորհրդի քարտուղարը։ Անբարձաբանեց, որ հարցը ամենեն բարձր մագարտակով երկկողմ հաղորդակցության ծորագարկին վրա է։ Այդ հարցը բնականաբար մեր բարձր եւ բարձրագույն պաշտոն զբաղեցնող Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր ոք իր Ռուսաստանի գործընկերոջ հետ այդ հարցերը քննարկում ենք եւ ընդհանուր առմամբ մեր ընկալմամբ մոտեցումը այնպիսին է, որ Ռուսաստանի խաղաղապահ ուժերը մնալու են ավելի երկար։ Եվ հայկական եւ թրքական կողմը հայտարարած է, որ կան թրական աստակներ եւ գրնանք սկսիլ հարաբերության կարգավորումը։ Երևանը հարաբերության կարգավորման պատրաստ է, ըսավ Արմեն Գրիգորյանը, նշելով, որ այս հարցը նաեւ ռուս գործընկերներուն հետ կքննարկվի, հասկանալու, թե ինչպես կարելի է հարաճ մղել այս գործընթացը։ Գրիգորյանը շեշտեց, որ միջանցքային դրամատրությամբ որևէ հարց այս գործընթացի շրջանագեններս չի քննարկվիր, իսկ նման շահարկումները ուղղակի անհասկանալի են։ Փոխվարչապետի մակարդակում աշխատանքային խմբում արձանագրված է, որ բոլոր ճանապարհները, բոլոր ապաշրջափակվող ճանապարհները լինելու են տվյալ պետության սուվերեն տարածքը։ Դա արձանագրված է աշխատանքային խմբում, սրա մասին համոզված եմ ադրբեջանական կողմը տեղյակ է։ Սրա մասին նաև խոսել է Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ավերչուկը, ով ասել է, որ միջանցքի տրամաբանության շրջանակներում որևէ հարց չի քննարկվում։ Եվ վերջապես Անվտանգության խորհրդի քարտուղարը անգամ եւս վերահաստատեց։ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմի հաջորդ Հայաստանի մեջ փածված է Սուրբ Աթոռի առաքելական նվիրակությունը, որ հայ-վաթիկանյան հարաբերություններում մեջ կարևոր համարած են Հայաստանի արտաքին գործոց նախարարն ու պաշտոնական այցելությամբ Հայաստանի մեջ գտնվող Սուրբ Աթոռի պետական քարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդը։ Արարատ Միրզոյանը Էդգար Պենյապարայի հետ մամլո համատեղ հայտարարության ընթացքին ասաց է, որ մեզի համար հատկանշական է, կարևոր է Վատիկանի հետևողական թիրքորոշումը, Արցախյան հիմնախնդրի խաղաղ կարգավորման ու տարածաշրջանեն ներս երկարատև խաղաղություն եւ կայունություն պահպանելու հարցին մեջ։ Երգորիա այցելությամբ Հայաստանի մեջ է Սուրբ Աթոռո պետական քարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդ Էդգար Պենյապարան։ Այցելությունը սկսած է հայոց ցեղասպանության հուշահամալիրի մեջ հարկանքի դուրք մատուցելով։ Արտաքին գործոց նախարար Արարատ Միրզոյանի եւ Սուրբ Աթոռո պետական քարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդ Էդգար Պենյապարայի մասնակցությամբ դեղի ունեցած է Հայաստանի մեջ Սուրբ Աթոռո առաքելական նվիրագության բացման արարողությունը։ Անոնք զայն համարած են հայ-վաթիկանյան հարաբերությանց մեջ մեծ խորհուրդ ունեցող իրադարձությունը։ Միրզոյանին գնահատմամբ ասորմով նորեջ մը գբացվի Հայաստանի եւ Վատիկանի դիվանագիտական հարաբերությանց պատմության մեջ։ Մեծապես արժևորում ենք նորին Սրբություն Ֆրանցիսկոս Պապի այս որոշումը, որը կրկին անգամ փաստում է Սրբազան քահանայապետի կողմից հայ-վատիկանյան միջպետական կապերին տրվող կարևորության մասին։ Արարատ Միրզոյանն ու Էդգար Պենյապարան հանդիպում են իդ համադեղ հայտարարությամբ մահանտես եկած են։ Արարատ Միրզոյանը նշած է, որ Սուրբ Աթոռը մշտապես Հայաստանի գողքին եղած է դժվար ժամանակներուն եւ անցյալ տարին ալ այդարումով բացառություն մչեր։ Մեզ համար հատկանշական եւ կարեւոր է Վատիկանի հետևողական դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման, նաեւ տարածաշրջանում երկարատև խաղաղության եւ կայունության պահպանման հարցում։ Մասնավորապես Ադրբեջանի կողմից Արցախի դեմ ագրեսիայի օրերին եւ դրան հաջորդած ժամանակաշրջանում Սրբազան քահանայապետի հղած ուղերձները, ինչպես նաեւ ռազմագերիների անհապաղ ազատ արձակման
ուղղված կոչերը մեծ նշանակություն են ունեցել։ I once more thank the Ministry. Հագարակ միջոցներուն եւ արգա անձնագազմային սակավության ծրագիրը իրականություն դարձավ մի քանի ամսվան ընթացքին, որովհետեւ մենք կհավատայինք ադոր։ Համոզված ենք, որ այս առաքելական նվիրագությունը Հայաստանի եւ ընդհանրապես միջազգային հանրության համար պիտի լա դարաձաշրջաններս գամուրջներ գառուցելու արերեսման հնարավորություններու եւ արդար ու դեվական խաղաղության համար նոր հնարավորություններու խորհրդանիշը Միրզոյանը շեշտեց, որ Ադրբեջանը խախտելով միջազգային մարդասիրական իրավունքը եւ նոյեմբեր 9-ի հայտարարությամբ իր ստանցնած բարդավորությունները կշարունակե բադանտառության մեջ պահել հայ ռազմակերիները եւ քաղաքացիական անձինք։ Խնդրում ենք, որպեսզի Սուրբ Հայրը Սրբազան քահանայապետը իր աղոթքներում եւ իր հրապարակային ուղերձներում մշտապես շարունակի հիշել հայ ռազմագերիներին եւ շեշտադրել նրանց անհապաղ ազատ արձակման անհրաժեշտությունը։ Արտաքին գործոստնախարարը նաև հիշեցուց, որ 44-օրյա պատերազմեն յետ Ադրբեջանի վերահսկողության դագանցած դարածքներեն ներս Արցախի հայկական պատմամշակութային եւ գրոնական ժառանգությունը այժմ վտանգված է։ Notwithstanding the scarcity. Կցանգամ վերահաստատել Սուրբաթորո աջակցությունը, ինչպես Հայաստանի Հանրապետության կառավարության, այնպես էլ միջազգային հանրության օրագարկային հարցերուն ուղղված խաղաղության եւ զինաթափման, մարդու իրավունքներուն, մարդկային եւ մշակութային զարգացման, գրոնական ազատությանց եւ շրջագա միջավայրի պաշտպանության եւ պահպանության հարցերուն առնչությամբ։ Արարատ Միրզոյանը եւ Էդգար Փենյապարան մասնակցած են նաեւ Հռոմի քահանայապետերու առաքելական այցելությունները Հայաստան, ուխտակնացություն առաջին քրիստոնյա երգիր, խորակրյալ երկու նամականիշով Քեղաթերթիկի մարման արարողության։ Պատվաստումը խրախուսելու համար նախարարությունը Երևանի քաղաքապետարանն ու հայկական Կարմիր խաչը համատեղ միջոցառումը կազմակերպած էին Ազատության հրապարակի վրա, զայն վերածելով բժշկական փաթոթյալ խոշոր համալիրիմը։ Առողջապահության նախարարը հայտարարեց, որ այն երկրներում մեջ, ուր պատվաստման ցուցանիշը 70%-ն ավելի է, մահերն ու հիվանդացության ծանր ընթացքը տասնյակ անգամ ավելի քիչ է։ Հայաստանի մեջ մահացության ցուցանիշը 2% է։ Ազատության հրապարակը գիրագի 24 հոկտեմբերին վերածվեցավ բժշկական բացօթյա խոշոր համալիրիմը։ Տակաժահրի իրավիճակի լարվածության զուգընթաց կուժեղանան համաճարակին դեմ պայքարի միջոցները։ Երևանի մեջ հայտարարվեցավ պատվաստումներու օր։ Առողջապահության նախարարը հայտնեց օրվան տակաժահրին թիվերն ու հորդորեց համախմբվել կդրելու վարակի շղթան։ Հնարավորինս հանրային իրազեկման արշավ անենք, որ մարդիկ, գիտեք, շաբաթ-կիրակի օրերը ավելի տանն են, կարող են գալ եւ կարճ ընթացքում պատվաստումը ստանալ եւ աշխատանքից չկտրվել։ Պետք է ասեմ, որ անցած շաբաթ մենք օրինակ ուրբաթ օրը արդեն 20,000-ից օրական պատվաստման թիվ ունենք, որը բավական լավ ցուցանիշ է։ Իհարկե պետք է ավելի աճի։ Հանրային իրազեկման միջոցառումները պիտի ելան շարունակական, Անահիտ Ավանեսյանի խոսքով, քանի դակավին աշնանդակ եղանակը թույլ կուտա, պիտի կազմակերպվին բացօթյա պատվաստումներ, շարժական 3 գետերեն 1-2 ժամվա մեջ պատվաստած էր 90 անձի։ Ակտիվություն այո, բավականին։ 11-ից պատվաստումներ սկսել ենք։ Շատ է հոսքը, այո։ Ես կորոնայով հիվանդացել եմ շատ ծանր վիճակում, դրա համար որոշեցի, որ անպայման պատվաստվեմ, նորից չհիվանդանալու համար։ Առողջապահության նախարարը հայտարարեց, որ այն երկիրներում մեջ, ուր պատվաստման ցուցանիշը 70%-ն ավելի է, անգամ հիվանդանոցային ու հիվանդացության բարձրացման բարակային, մահերն ու հիվանդացության ծանր ընթացքը տասնյակ անգամ քիչ է։ Հայաստանի մեջ մահացության ցուցանիշը 2% է։ Սա ինչ է նշանակում, որ պատվաստումները միակ գործիքն են, որ մեզ օգնելու են ի վերջո կանգնեցնել այս համավարակի մահաբեր ընթացքը, քանի որ պատվաստումները ամբողջ աշխարհում մեկ կարճ ընթացքում չստացվեց կազմակերպել, այս վիրուսը անընդհատ մուտացվում է եւ մենք նկատում ենք նաեւ անընդհատ ալիքների, ուրեմն նորանոր ալիքների ի հայտ գալը, ինչի միակ պաշտպանության միջոցը պատվաստումն է։ Նախարարը հազանգեց, որ մահճակալային բաժինը սպառման եզրին է։ Բուժանձնագազմը կգործադրե ջիքեր, ծանր ընթացքով հիվանդներու յանքը փրկելու համար։ Սիրելի կանայք, ես իմ խոսքը ձեզ եմ ուղղում։ Խնդրում եմ, պարտադրեք, հորդորեք ձեր ընտանիքի անդամներին կրել այս դիմակները։ Դիմակները փրկում են կյանքեր, դիմակները օգնում են, որ այսօր մեր օրինակ մասիվի հիվանդանոցում մենք չունենանք հղիներ, որ պայքարում են կյանքի համար։ Մի փոքր քայլը բոլորի կողմից կօգնի, որ մենք իրավիճակը վերադարձնենք կառավարման շրջանակներում։ Մեր բժիշկները սպառման եզրին են։
պետք է կանգնենք իրենց կողքին։ Բադվաստումը խրախուսելու նախարարության Երևանի քաղաքապետարանի ու հայկական Կարմիր խաչի համատեղ միջոցառումը շարունակվեցավ մինչև երեկոյան ժամը 6-ը։ Եթե իրենք ունեն հարցեր պատվաստման հետ կապված, մոտենում են մեզ, մեր կամավորները իրազեկում են, իրենց անհրաժեշտ պատասխաններն են տալիս, ինչպես նաև մենք ուղեկցում ենք մարդկանց, պահպանում ենք հերթը։ Տրամադրում ենք դիմակ, ալկոգել, կրծքանշան, ինչպես նաև նշեցի տոմս թանգարանի։ Հավատալով իմ մեր մոտ աշխատող բժիշկներին, որոնք գերբնական ճիքեր են գործադրում այս գործի մեջ, ես ինքս պատվաստված եմ, այսօր էլ տղայիս եմ բերել, որ պատվաստվի։ Բադվաստանյութի խնդիր չկա, նախարարը նշեց, որ կսպասեն մոդերնայի նոր խմբականագի ներմուծման, երկրի մեջ արդեն կատարված է մոտ 700,000 բադվաստում։ Ադրբեջանը կշարունակե փորձել հանդուրժ ժող ու ժողովրդավար երկրի պատրանք ստեղծել, սակայն հայկական կազմակերպություններն ու հայ համայնքը չեն գործընծներ սկոնությունը։ Միացյալ Նահանգներում մեջ Բաքվի պատվիրակներում վերջին պարտությունները տեղի ունեցած են Սան Դիեգոյի եւ Թորնես քաղաքներում մեջ։ Մանրամասնությունները ներկայացուցած է Միացյալ Նահանգներում մեջ լուրերու թղթագիծը։ Անցնող օրերին իրարահաջորդ հաջողություններ գրանցեց ամերիկահայ համայնքը նախ այստեղ Վաշինգտոնում, չնայած Ադրբեջանի դեսպանատան բողոքներին ցուցադրվեց Արցախյան վերջին պատերազմի մասին պատմող 45 օր վավերագրական ֆիլմը։ Կալիֆոռնիայի երկու քաղաքներում քաղաքապետները հետ առան ավելի վաղ իրենց կողմից ընդունված Ադրբեջանի անկախության տարեդարձը շնորհավորող փաստաթղթերը եւ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը ընդունեց գալիք տարի Արցախին $2 միլիոն օգնություն տրամադրելու մասին որոշումը։ Ասիգա Լենդմարկ շարժնալգարի սրահն է։ Ադրբեջանական դեսպան Ադունը թիմած էր, որ 45 օր ֆիլմի Վաշինգտոնյան ցուցադրությունը այստեղ պիտի չցուցադրվի։ Մերժումը ստանալով ինքնաշարժ վարձած էին, որ իրենց բողոքավոր կրություններով արգելապակային փողոցը։ Դրամով ինքնաշարժն էլ վարձերը իրենց ոչներ, իսկ ներսը ֆիլմի ցուցադրությանն իդ ֆիլմի հեղինակն ու հեղինակը պատասխանեցին հարցերուն։ Ցուցադրելու սկսած ենք Հոլիվուդի մեջ, ապա Սան Դիեգո, Սան Ֆրանցիսկո, Ֆրեզնո, Գլանդեյլ։ Արևելյան ափին ցուցադրած ենք Նյու Յորքի մեջ, ապա հոկտեմբեր 24-ին Բոստոն, այնուհետև Կանադա եւ Մեծ Բրիտանիա։ Ֆիլմի հեղինակը Էմիլ Գեսենը Պրիդանացի է։ Գսե որ հայերը Լոնդոնի ադրբեջանաբեդ լալու մասին իրեն անընդհատ կհարցնեն։ Նաև գշեշտե որ Անգլիո կառավարության եւ հանրության դիրքորոշումներու մեջ տարբերություն կա։ Անգլիո ժողովուրդը առանձնապես դեղյակ չէ Ադրբեջանեն։ Փողոցը մեգուն երբ հարցնես Ադրբեջանի դեղնալ չգիտնար։ Այլ հարց է Թուրքիան, որ ներգրավված էր բادرազմի մեջ եւ ՆԱԹՕ-ի գազմի մեջ է։ Միացյալ Նահանգներն ու Մեծ Բրիտանիան կաշկանդված էին ՆԱԹՕ-ի անդամը թադաբարդելու հարցի մեջ։ Բادرազմի ժամանակ ՆԱԹՕ-ին միայն Ֆրանսան էր, որ որոշ չափով արդահայտվեցավ։ Շատերը կմտածեն, որ անիգա ֆիլմն էր բادرազմի մասին։ Ես կգարձեմ, որ անիգա ֆիլմն էր մարդոց մասին, որոնք անցան բادرազմի մեջ են, եւ այդ մարդկային կորձոնն է, որ ֆիլմը ավելի աստեցիկ դարձուցին ձե համար։ Դանիելը Միացյալ Նահանգներու հայկական խորհրդի քաղաքական ճնշման խումբն է, որ վերջերս աշխուժացած է Թաշնայի մայրաքաղաքին մեջ։ Անձնունթով Կալիֆոռնիա Թորենս քաղաքն է։ Զուգադիպությամբ իր ծննդավայրին մեջ հայ համայնքը օրերս հասավ այն բանին, որ քաղաքապետը ետ կանչեց Ադրբեջանի անկախության օրը շնորհավորող փաստաթուղթը։ Նախնական տարբերակով քաղաքապետ Ֆուրեյնը Ադրբեջանը հրճակած էր ոչ ավելի ոչ պակաս ժողովրդավարության ու ազատության փարոս։ Ցավոք սրտի, այլևս հասկականներ չունիմ Թորենսի մեջ, թեև Կալիֆոռնիա մեջ ունիմ։ Բանն այն է, որ քաղաքապետի աշխատակազմը առանձնապես չուսումնասիրեր, թե ինչ հրճակագիր կպատրաստեն։ Բարեբախտաբար, Թորենսի մեջ կա աշխուժ հայկական ներկայություն, որտեղ հասուց ճշմարտությունը։ Քաղաքապետարանի գայքին վրա դարածեցին հայտարարությունը, որմով Ադրբեջանի հյուպատոսեն կբահանջեին Բաքվի գայքերեն հանել շնորհավորանքի մասին ավելի շուտ դարածած հայտարարությունը։ Ասիգա արդեն լուրջ ապտակ մներ, մեկնալ եղած էր Սան Դիեգոյեն։ Իմ գրասենյակս այլևս ընթացք պիտի չդա նման թիմումներու։ Կչեղարգեմ հրճակագիրը եւ Սան Դիեգոն այլևս ձայն պիտի չհաստատե հոկտեմբեր 18-ի օրը։ Խնդրեմ ընդունեցեք ներողությունս եւ շնորհակալ եմ, որ ուշադրությունս հրավիրեցիք այս փաստին վրա։ Հրճակագիր չեղարկելը ընդհանրապես բացառիկ երևույթ մնե։ Նման իրադարձություններ որպես կանոն դեղի չեն ունենար։ Ասիգա ցույց կտա, թե որքանով զորավոր էին մեր համայնքի աշխատանքն ու մեր ուղերձներուն ուժը։ Ուրախալի է, որ քաղաքներու հայ բնակիչները գրցան այդքան արագ գրթել իրենց ընտրած պաշտոնյաները։ Մերոնք մեկ այլ առաջ ալկացին Թաշնային իշխանության հետ աշխատանքին մեջ։ Ձերագույդի արտաքին հատկացումներու կոմիտեն ընդունեցավ Արցախը ագանազերծելու համար քալիք դարի $2 միլիոն օգնության մասին որոշումը։
because something passes in the House. Եթե փաստաթուղթը անցած է ներկայացուցիչներու բալադեն կամ ձերագույդեն, դա գավին չի նշանակեր, որ անիգա վերջնական օրենքի մաս պիտի գազմե։ Պետք է ձերագույդը հաստատե արտաքին ռազմական օժանդակության եւ արտաքին հատկացումներում մասին օրինակը աբազանոնք ստորակրե նախագահը։ Դանիելը գագնգալ է, որ հարաճի գամսվան ընթացքին ավարտական վիճակի պիտի հասցվին նախ արտաքին հատկացումներու, ապա արտաքին ռազմական օժանդակության մասին փաստաթուղթերը։ Հայ համայնքը ուժերը գլարե վերջնական քրություններու մեջ այս պահուն արգացեվագրումները ամրակնելու նպատակով։ Դարիներ շարունակ արցանց հերարցակվող կայամը լալեյետ Լույս TV-ին վերջապես արփանյակային հերատեսիլի գայաններուն ցանգին վրա հայտնվելու հնարավորություն ստացավ։ Լույսը հիմնադրված է 2017 թվականին համայնքային լուրերեն զատ Լույս TV-ին կփորձե ծանոթացնել հայկական ավանդական ճաշատեսակները։ Ամեն շաբաթ կհերարցակե տարատեսակ վավերագրական տեսաշարեր համայնքի ներկայացուցիչներու նվաճումներուն, հաջողություններուն մասին։ Արևմտահայերենի պահպանման ու տարածման ուղղված այս նախաձեռնությունը ըստ կայանի նախագահին բավական լավ ընդունված է հայկական համայնքի կողմէ։ Թուրքիո միակ հայերեն հերադեսիլի գայանը Լույս TV-ին հիմնադրված է 2017 թվականին եւ մինչ օրս հերոստատիդողներուն թադին կներկայացնե արևմտահայերենով դարատեսակ հաղորդումներ։ Դարիներ շարունակ արցանց հերարցակում գայան մլալեյետ Լույս TV-ին վերջապես արփանյակային հերադեսիլի գայաններու ցանգին վրա հայտնվելու հնարավորություն ունի։ Նա սկսեցինք Web TV ըլլալով ինտերնետի վրա, որովհետև երկու հիմնական պատճառներ կար։ Այս պատճառները առաջինը, որ Web TV միջոցով սփռումներ կդրելը ավելի նվազկումաններ կբահանջի եւ սփռումը ավելի հասանելի է։ Ուզեցինք մենք մեզ ստուգել հոկտեմբեր 15-ին սկսյալ հիմա սատելայթի վրա միզի բիդիգնան տիդել։ Համայնքային լուրերեն զատ Լույս TV-ին կփորձե ծանոթացնել հայկական ավանդական ճաշատեսակները։ Ամեն շաբաթ կհերարցակե տարատեսակ վավերագրական տեսաշարեր համայնքի ներկայացուցիչներու նվաճումներուն, հաջողություններուն մասին։ Լույս TV-ի մեջ նորություն լալով երեկոյան եւ գեսորվան լուրերը պիտի սփռենք ուղի եթերով մեր ավանդական ջեշերը նոր սենյակներին պիտի զանոթացնենք մանուկները եւ բադաններու համար Լույս Kids ամսնաթերթը որ անգլերենով եւ հայերենով լույս կտեսնե։ Հարություն Քուրանը կպատմե, որ Թուրքիո ցայնասփյուրի եւ հերոստադեսության բարձրակույն խորհուրդը թրական արձագանքած է հայերեն հերադեսիլի գայան հիմնելու գաղափարին եւ օժանդակած է այդ գործընթացին։ Մենք կացինք եւ պատմեցինք մեր բացությունը, մեզի շատ օգտակար եկան եւ մեզի շատ օգնեցին տեխնիկական եւ կամ թե ինչպես պետք է լա այս կորզը, որ ավելի թյուրին լա մեր կորզերը։ Արևմտահայերենի պահպանման ու տարածման ուղղված այս նախաձեռնությունը ըստ Լույս TV-ի նախագահին բավական լավ ընդունված է հայկական համայնքին կողմէ։ Լույս TV-ի նպատակը է նախ եւ առաջ արևմտահայերենը փրկել, ապրեցնել եւ դարաձել։ Ասկե առաջ այսպես կորձի մե հետ սպահող մեկնալ չած է։ Մարդիկ շատ ուրախ են։ Լույսը ունի նաև բարբերական հայերենով եւ թուրքերենով, որ բացի Բոլիսեն բահանջարկ ունի նաև Թուրքիոյի այս շրջաններում մեջ եւս։ Բոլիս մեջ, Անկարա, Իզմիր, Բոդրում եւ Վակıflıkyu, Hatay։ Բարբերականը ընթերցողներ ունի նաև Միացյալ Նահանգներու, Ֆրանսիայի, Գերմանիայի, Արժանտինի մեջ։ Բելգիկայի մեջ տեղադրված է խաչքարմը նվիրված ոչ միայն հայոց ցեղասպանության, այլև 44-օրյա պատերազմի զոհերու հիշատակին։ Խաչքարը Հայաստանի մեջ պատրաստված ու բելգիկաբերված է հայ համայնքին չանքերով ու աջակցությամբ։ Բելգիկայի Գերարցբերգեն ֆլամանդական քաղաքի մեջ դեղի ունեցավ հայոց ցեղասպանության զոհերուն նվիրված խաչքարին բացումը։ Խաչքարը Հայաստանի մեջ պատրաստված եւ բելգիկաբերված է դեղի 53 ընտանիք է փաղկացած հայ համայնքին չանքերով ու աջակցությամբ։ Այս նախաձեռնության հեղինակը եղել ենք ես ու իմ վաղամերուկ որդիս Խաչարյան Սարիգը։ Մենք սպասեցինք երկար տարիներ, այսօր մեզի համար շատ ուրախալի օր է։ Սուրեն Խաչատրյանի աչքերում մեջ ընթերնելի են թախիցն ու երջանկությունը։ Խաչատրյանը այսօր իր շնորհակալությունը հայտնեց համայնքի բոլոր անդամներուն, դեսպանադան եւ քաղաքային իշխանության։
Այ համայնքին հետ բարեկամական գաբեր ունենք։ Այդ պատճառավալ թրական արձագանքեցինք անոնց նախաձեռնության։ Մենք կգտնվենք Գրամոնի ամենեն քեղեցիկ այգիներեն մեկում մեջ, որ վերջերս վերանորոգված ու բացված է հանրության առջև։ Անիգա արդեն պատրաստ էր ընդունելու այս հուշարձանը։ Ասիգա նաև միջոց մնե թադաբարդելու անցյալին տեղի ունեցած ցեղասպանություններն ու այսօր շարունակվող ցեղասպանական գործողությունները։ Բելգիկայի մեջ Հայաստանի տեսփան Աննա Աղաջանյանին խոսքով այս խաչքարը կխորհրդանշե դեղի քաղաքային իշխանության հետ հայ համայնքին հաջողակ գործակցությունը։ Որքան մարդիկ հասկանում են, որ եղել է նման ոճրագործություն, այնքան հուսամ նրանք ավելի են հասկանում, որ անթույլատրելի է դա եւ անթույլատրելի է դրա կրկնությունը։ Տեսփանը նշեց, որ հատկապես Ֆլամանդիո հետ հարաբերությունները թե խորհրդարանական եւ թե pedagogan մագարտակով շատ զարգացած են եւ ադոր մեջ մեծ է նաեւ համայնքին թերը։ Միջոցառման գազագերբիչներեն Արամ Քալստյանը նշեց, որ ասիգա հավաքական աշխատանքի մա արդյունք է։ Համայնքի յուրաքանչյուր անդամ իր լուման ներդրած է եւ այսքանով պիտի չսահմանափակվին։ Դա սկիզբն է ու մենք չենք էլ ավարտի այսքանով մեր աշխատանքը։ Միջոցառման ներկայ էին նաև ֆլամանդիո քաղաքական գործիչներ, շարքային ֆլամանդացիներ, որոնք եկած էին սրդի գանչով։ Առաջին հայը Զովջանցածեմ Շարլ Ազնավուրն էր, ապա բացահայտածեմ հայ համայնքը, գիտեմ հայոց պատմությունն ու հայունանցած ճանապարհը, հայրենիք են հերու, բայց հայու ոգիով ապրող եւ սերունդներ դաստիարակող։ Ասիգա է հայուն գերբարը Բելգիկայի հայ համայնքի մեջ։ Հետագայում մեր երեխաները եւ նրանց երեխաները նույնպես կարողանան այցելել այստեղ եւ հարկակի տուկ մատուցել մեր ցեղասպանության զոհերի հիշատակին։ Ավդեի այգիի մեջ տեղադրված խաչքարը նվիրված է ոչ միայն հայոց ցեղասպանության, այլև 44-օրյա պատերազմին զոհերուն հիշատակին։ Հաջորդ քայլը պիտի լա ուշադախտագիմը դեղատրումը։ Մենք գահ ու թափ չենք ունեցել եւ արքայը ամեն մի հայ։ Այս շաբթվան համար մենք պատրաստած էինք այսքանը։ Լավ մնացեք, մինչ մի շաբաթ։